բազմաթիվ են առաջարկներ շուկայում, բայց պետք է մտածված ընտրություն անել։ Ներկայացնում ենք կահույքագործության ոլորտի պրոֆեսիոնալին ու առաջատարին։ Koala, աշխարհի ավելի քան 40 երկրներում հայտնի բելարուսական Pinsk Drev ընկերության արտադրանքը ներկայանում է հայ սպառողին որակյալ էկոլոգիապես մաքուր տեսականիով։ Բազմոց մահճակալներ, բասկաթոր մահճակալներ, ներքնակներ, սեղաններ, աթոռներ, պահարաններ։ Koala-ն առաջարկում է այն ամենը, ինչ անհրաժեշտ է ձեր տան նրբաճաշակության համար ու կարևոր է՝ չի վնասում ձեր ընտանիքի առողջությանը։ Ամռան ընթացքում օգտվեք 5-20% զեղչից։ Koala, ապրեք փափուկ կյանքով առանց ավելոր ծախսերի։ Ստեփանակերտի կոնյակի գործարանը ձեզ է ներկայանում նռան և խաղողի չոր, կիսաչոր և աղանդերային գինիների անուշահամ ընտրանիով։ Գանձասար, ճարտար, խնդողնի, արենի, բերդաշենի գինիները թող դառնան ձեր ուրախության սեղանի անբաժան ուղեկիցը։ Ստեփանակերտի կոնյակի գործարան, հին ժամանակների նոր համը։ Արարատ Հոլ ռեստորանը հրավիրում է լանչի։ Ավանդական տոլմա, ուզբեկական փլավ, լցոնած կրծքամիս և այլ համեղ ուտեստներ։ Մեկ լանչի արժեքը սկսած 950 դրամից։ Համեցեք Արարատ Հոլ ռեստորան հաճելի ժամանցի, հասցեն Եզնիկ Կողբացու 30, հեռախոսահամար 53 67 98։ Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, եթերում Արարատյան խոհանոցն է Արքայաձոր ռեստորանից, և այստեղ իմ գործընկեր Գևոր Խաչատրյանի հետ մենք այսօր կպատրաստենք մի լավ կերակրատեսակ, որը յուրահատուկ է հենց Արքայաձոր ռեստորանին, այսինքն կերակրատեսակը հենց արքայական կերակրատեսակ է լինելու։ Բարև Գևոր ջան։ Բարև Սեդրակ ջան։ Ինչպես ես եղբայր։ Լավ, շատ լավ։ Բարեկամներ, նախքան կերակրատեսակին անցնելը ես ուզում եմ հիշեցնել այն մարդկանց և կազմակերպություններին, որոնց միջոցներով և որոնց օգնությամբ հերարցակվում է մեր այս հաղորդումը։ Հարգելիներս, ես ուզում եմ շնորհակալություն հայտնել Երկիր Մեդիա հեռուստաընկերությանը, ես ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր նրանց, ովքեր նեցուկ են կանգնում մեր այս հաղորդումներին, այդ թվում նաև Արարատ Հոլ ռեստորանի սեփականատեր Բարսեղ Բեգլարյանին, այդ թվում նաև այլ ռեստորանատերերին, որոնց մենք այցելում ենք և որոնց միջոցով կայանում է այս հաղորդումը։ Եվ նաև ուզում եմ հիշեցնել մեր հովանավորներին, մեր հովանավորներն են Koala կահույքի սրահը, այնտեղ դուք կգտնեք ձեր ընտանիքի համար, ձեր տան համար պահանջվող յուրաքանչյուր կահույքի տեսակ, և իհարկե կզարմանաք նույնիսկ, որ այնտեղ նաև մտածել են ձեր առողջության մասին։ Այո, կահույքը նույնպես լինում է առողջության նպաստող, այսինքն կահույքը պետք է լինի էկոլոգիապես մաքուր, այն ինչ ցուցադրված է Koala կահույքի սրահում։ Հարգելիներս, մեր հովանավորը նաև Ստեփանակերտի կոնյակի գործարանը, յուր գինիների հիասքանչ տեսականիով, եթե գինի, ապա խնդողնի, ճարտար կամ բերդաշեն, բարեկամներ, մենք առաջարկում ենք այդ գինիները ձեզ։ Եվ այսպես, ինչ ենք պատրաստելու, Գևորգ ջան։ Ուրեմն այսօր պատրաստելու ենք հնդկահավը, սա մեր հնդկահավը։ Այո, ամբողջական հնդկահավը, ուրեմն պատրաստելու ենք իրան պտտա շամպուրի վրա, այսօր այս հնդկահավին։ Համեմում ենք, հետո իրան տեղադրում ենք պտտաշամպուրի վրա, այո, և խորովում ենք, այո, և խորովում ենք, համեմ ենք, աղ, անպայման աղ, ներսից, որովհետև մեր հնդկահավը սիրում է ներսից համենվել, ուրեմն կարմիր պղպեղ, կարող ենք ունենալ և կծու և քաղցր, ըստ ճաշակի, այո, սև պղպեղ, շատ լավ, ուրեմն կարմիր գինի, ի՞նչ գինի, ինձ թվում է խնդողնի գինի, ամենահարմարը, այո, շատ լավ, Արցախյան գինով լողացնենք, անպայման, և ավելացնում ենք ձիթապտղի յուղ, ձետ, այո, այո,
այսպես ուշադիր հոգատարությամբ շրջենք, նույնը կատարում ենք։ Այո։ Քանի որ իմ ձեռքերը թաց են, աղբղբեղն անես։ Այո։ Այս մասը ուրիշ համել ունենալու։ Այո։ Մեջքի մասը ուրիշ համել ունենալու անպայման։ Ահա։ Հիմա մենք շամպուրը փոխենք այս մեր բուջուրիկ սեղանին, ցետրակ ջան։ Մենք վերցնենք մեր պտտա շամպուրը։ Պտտա շամպուրը հատուկ արդեն պատրաստված։ Հատուկ պատրաստված, այո։ Այնտեղ անցքեր են թողնված, որպեսզի մենք կարողանանք ֆիքսենք։ Որ անգարջ չթրջի էլի մեր ձեռքից։ Չի թռնի, չի թռնի։ Ահա։ Ահա, եւ ունենք այսպիսի այդ լավ համարակներ, այո, որը որ ֆիքսելու է։ Մսպես։ Սա մեկ։ Մեր պատտենք սետրակ ջան։ Այո։ Այսպիսի այս կողմից եւ եւս ֆիքսենք։ Սա էլ այսպես։ Եվ նրա ձկանները ամրացնենք անպայման։ Եվ տեղափոխենք տեղադրենք, տեղադրենք, այո, տեղադրենք այդ լուրջ սալքի վրա, Սեթրակ ջան, խնդրեմ որ դու ինձ օգնես։ Խնդրեմ։ Ուրեմն, եւ Սեթրակ ջան, կարգավոր ենք կրակը, այո, որպեսի մեր հանդկահավը եւի մեր պտուտակաձողի վրա։ Շատ լավ, իսկ պտտելու ուրեմն պտտում ենք իրան ձեռքով եւ այս հարմարանքն ունենք եւ ունենք մեխանիկական, այո, շատ լավ, այսպես կարելի ասել ունիկալ պրոցեսը։ Շատ լավ։ Եվ պատրաստ կլինի մեր պատրաստ կլինի մեր այս հիանալի հնդկահավը։ Արքայական, արքայական պտտակա շամպուրը։ Դե երկու ժամ մենք պատրաստենք, իսկ այդ վերջում ցույց կտանք մեր սիրելի հերոսատորներին։ Այո։ Արգելի հերոսատորներ, 2.5 ժամ պահանջվեց, որպեսզի այդ պտտա շամպուրի վրա հնդկահավը պատրաստվեր եւ արդեն պատրաստ է։ Պատրաստ է, կարող ենք հանել։ Կարող ենք, Գևոր ջան, տեսնենք ո՞նց ենք։ Բռնի Սեդրակ ջան։ Ահա։ Այսպես։ Տեսեք թե ինչ գեղեցիկ եւ շատ տեսքով։ Ահա։ Հիմա իր ամրակները կհանենք։ Ամրակները հանենք, ես օգնեմ որ պտտենք։ Ահա։ Բարեկամներ, արքայական կերակրատեսակ արքայաձոր ռեստորանում։ Գևոր ջան, ինչպես մատուցենք։ Կարող ենք հենց թաբայի մեջ, տապակի մեջ։ Կարող ենք հենց տապակի մեջ մատուցել, կարող ենք մատուցել ապսեի մեջ։ Տապակի մեջ մատուցենք։ Տապակի մեջ։ Այստեղ մենք կարող ենք իհարկե բարեկամներ խավարտավորել, կարող ենք մեծ տարածաշրջան տարածք է, կարող ենք ձևավորել եւ ընդհանրապես աչքին աչքի համար ավելի լավ դիրք երևի մի քիչ լոլիկով կամ բանով հենց այսպես։ Անպայման, անպայման։ Գևոր ջան,
մատուցում ենք թարմ բանջարեղենով։ Թարմ բանջարեղենով։ Եվ այսինքն մենք այստեղ կարող ենք մեր հերոսներին ասել, որ նույն իրենց մոտ, հենց իրենց մոտ կարելի է պատրաստել այս գերագրատեսակը եւ ճաշակել եւ ունենալ։ Իհարկե։ Սա շատ հետաքրքիր է։ Իսկ զբոսաշրջիկները հետաքրված չեն արդյոք այսպիսի տեսարաններով։ Ինձ թվում է, որ պետք է հետաքրքրված լինես, Էտրակ ջան, որովհետև սա կարելի ասել մեր հին հայկական ավանդական ձևերով, այո, կարող են նորացված մի քիչ տեխնոլոգիաներով, շատ լավ, շատ հետաքրքիր ուտեստ է, Գևոր ջան։ Ես քեզ ուզում հյուրասիրել խնդողնի տեսագիգինի, ուզում եմ շնորհակալություն հայտնել, ուզում եմ մեր հերոսատողների անունից քեզ մաղթել նորանոր հաջողություններ, ուզում եմ, որ ցանկանամ ձեր ռեստորանին բարգավաճում եւ թող միշտ լիլինի ձեր սրահները հյուրերով եւ այդ հյուրերը բավարարված գնան։ Քո կենացը, շատ շնորհակալ եմ, որ այսօր մենք հասկացրեցինք միասին եւ այս հիանալի գերագրատեսակը պատրաստեցինք մեր հյուրասատողների աչքի առաջ։ Կենացդ։ Բարեկամներ, ես ինչպես արդեն նշեցի ձեր անունից արդեն շնորհակալություն հայտնեցի մեր Գևորգին, շնորհակալություն Արքայաձոր ռեստորանի տնօրենությանը այսպիսի լավ պայմաններ ստեղծելու համար, հնարավորություններ ստեղծելու համար։ Բարեկամներ, այսօրվա համար պատրաստել ենք այսքանը, բայց կուզեմ ես մեկ անգամ հիշեցնել, որ այս լավ հաղորդումների իրականացումը նպաստում են մեր հովանավորները։ Մեր հովանավորներն են Կուալա Կաուկի սրահը, այնտեղ դուք կարող եք գտնել ձեր ընտանիքի համար, ձեր տան համար բոլոր կաուկի տեսակները եւ վստահ լինել, որ այդ կաուկի տեսակները արտադրված են ոլորտում առաջատար դիրքեր ունեցող ֆիրմաների կողմից։ Եվ ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել Ստեփանագերդի կոնյակի գործարանին իր գինիների տեսականիով, որ մեզ հովանավորում է, եւ այս ամբողջ ընթացքում մենք կարողանում ենք նրանց հովանավորությունը վայելել եւ հերարցակել այս հաղորդումը։ Բարեկամներ, իսկ ձեզ ես միշտ ցանկանում եմ լինել առողջ, լինեք երջանիկ եւ միշտ առիթը բաց թողնենք հպարտանալու մեր ինքնության, բարեկամներ։ Ստեսյուն։ Հնդկահավ պտտա շամփուրի վրա։ Հնդկահավ 5-ից 6 կիլոգրամ, կարմիր գինի 100 միլիգրամ, ձիթայուղ 50 գրամ, աղ, կարմիր պղպեղ։ Բարեախորժակ։ Բազմաթիվ են առաջարկները շուկայում, բայց պետք է մտածված ընտրություն անել։ Ներկայացնում ենք կահույքագործության ոլորտի պրոֆեսիոնալին ու առաջատարին։ Կուալա, աշխարհի ավելի քան 40 երկրներում հայտնի բելարուսական Ֆինսկ Դրև ընկերության արտադրանքը ներկայանում է հայ սպառողին որակյալ էկոլոգիապես մաքուր տեսականիով։ Բազմոց մահճակալներ, բասկաթոր մահճակալներ, ներքնակներ, սեղաններ, աթոռներ, պահարաններ։ Կուալան առաջարկում է այն ամենը, ինչ անհրաժեշտ է ձեր տան նրբաճաշակության համար ու կարևոր է, չի վնասում ձեր ընտանիքի առողջությանը։ Ամռան ընթացքում օգտվեք 5-ից 20% զեղչից։ Կուալա, ապրեք փափուկ կյանքով առանց ավելորդ ծախսերի։ Ստեփանակերտի կոնյակի գործարանը ձեզ է ներկայանում նռան և խաղողի չոր, կիսաչոր և աղանդերային գինիների անուշահամ ընտրանիով։ Գանձասար, ճարտար, խնդողնի, արենի, բերդաշենի գինիները թող դառնան ձեր ուրախության սեղանի անբաժան ուղեկիցը։ Ստեփանակերտի կոնյակի գործարան, հին ժամանակների նոր համը։ Արարատ Հոլ ռեստորանը հրավիրում է լանչի։ Ավանդական տոլմա, ուզբեկական խլավ, լցոնած կրծքամիս և այլ համեղ ուտեստներ։ Մեկ լանչի արժեքը սկսած 950 դրամից։ Համեցեք Արարատ Հոլ ռեստորան հաճելի ժամանցի։ Հասցեն Եզնիկ Կողբացու 30, հեռախոսահամար 53 67 98։